մեր արժեքները ներկայացնել որպես կարծրատիպ, թույլ չենք տալու, երբ իրենց կարծրատիպերով հանդերձ մեր երկրում տեղ չունեն ու դուրս են շպրտվելու, թող չփորձեն մեր երկրում ոչ մի տիպի խառնակություն մտցնել, իրենց կոնվենցիան ոչ մի տիպի թող չփորձեն պարտադրել մեր ժողովրդին, քանի որ տեսնում ենք կոնվենցիան չի անցնում, հիմա այդ փորձել են որոշակի օրենքներ փոխել, ինչպես օրինակ ընտանեկան բռնության մասին օրենքում ուզում են փոփոխություն մտցնել եւ զուգընկերը ավելացնել, ուզում ենք ասել, որ միշտ զգոնենք, միշտ պատրաստ ենք իրենց ցանկացած տիպի ոտնձգություն երշխորտելու եւ պաշտպանելու մեր ազգային արժեքները, մեր հավատքը, մեր եկեղեցին, մեր հողն ու բոլոր սրբությունները։ Ներկայացեք մի հանդրությանը, լայվում էին դարտամիջոցները ձեր ասելիքը։ Խնդրեմ։ Լիոն Բագրատունի, ես ոչ կանեի բոլոր այն մարդկանց, ովքեր մտահոգ են մեր երկրի զարգացման ընտանեկան կառույցների, ընտանեկան մեր հայկական ձևաչափի պահպանմանը վաղ ներկա լինել հավաքին, որպեսզի կարողանանք ցույց տալ Եվրոպայից ժամանած այս խմբին, որ Հայաստանում կամ իմեց խում, որը դեմ է Ստամբուլյան կոնվենցիային, որ մենք չենք ուզում մեր ընտանեկան կառույցները փոխել ինչ-որ օտար իղձ կառույցների հետ, որ մենք հավատարիմ ենք մեր ընտանեկան սիստեմի, որը մենք հազարամյակներ պահել ենք ու չենք թույլ տալու, որպեսզի մեր ընտանիքը քայքայեն, պառակտեն, օտար իղձ էլեմենտներ մտցնեն մեր ընտանիքի մեջ, որպեսզի մեզ քայքայեն ու բնականաբար բաժանել եւ տիրել օրենքով կարողանան այս հսկել։ Ստամբուլյան կոնվենցիան մեր հանրությանը ներկայացնում, այս հանրությունը սարտեն նշեցի մեզ ամասան իրազեք լաչ չէ, թե իրավ չէ, թե իրականում այդ փաստաթուղ տիրինից ինչ է ներկայացնում։ Ներկայացնում է որպես մի փաստաթուղ, որի նպատակն է պայքարել կանանց երեխաների նկատմամբ պատմության դեմ եւ այլն եւ այլն։ Այս կես փաթեթավորումը վաղուց բացելու իրականությունը ներկայացնելու ժամանակն է։ Ստամբուլյան կոնվենցիայի 63-րդ հոդվածը մենավորություն է տալիս, նախատեսում է դրսից սեռական կոնդրուշման հիմքով հետապնդման վատ վերաբերմունքի արժանացած անձանց գալ և հաստատվել Հայաստան, արդեն իսկ Կուբայից մոտ 20-ի չափ տրանսվեստիտներ, այլասերվածներ եկել են Հայաստան, որոնց վերաբերյալ նաև տեղեկատվություն կարապարակված, որ վարակված են մարդու իմունատիվիստային այդ վարակով, սպիտով վիճ։ Բայց այն, ինչ որ այսօր մենք փողոցներում, Հանրապետության հրապարակում, կառավարության շենքի դիմաց երեկոյան ժամին արդեն առիթ ունեցել ենք տեսնելու, այդ մասին տեսանյութ համացանցում կա, ոսկ այլասերվազների, Կուբայից եկած այլասերվազների մասին է, որոնք այնտեղ, այսպես ասած, չեկերտավոր աշխատանքի էին դուրս եկել վարչապետի աշխատավայրի դիմաց։ Բացի դրանից, առաջիկայում, եթե Ստամբուլյան կոնվենցիան վավերացվեց Հայաստանում ուժի մեջ մտավ, ապա ոչ թե 20, այլ այսօր ինչքան փոփոխություն տեսնում ենք հնդիկների, ֆիլիպինցիների, պակիստանցիների, այլ ազգիների, ոնց քանակը վերջին մեկ տարում կամ մի փոքր ավելի կտրուկ Հայաստանում ավելացել է թավշյալափոխությունից հետո, այս քանակի շատ ավելի մեծ քանակի պատրաստ եղեք տեսնելու լեզգուների արտասահմանյան, այսպես ասած, չակերտավոր ասել, իմպորտնի լեզգուների, արբամոնների, տրանսվեստիտների, եթե հայ մարդը սա կարող է համուժել թույլ տալ, ապա անտարբեր եղեք Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման նկատմամբ։